Բարի գալուստ ՍիվիլՆեթի տաղավար, Հայաստանը թևակոխել է նախընտրական իրավիճակ եւ այդ մասին ես զրուցելու եմ այսօրին տաղավարում ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի հետ։ Բարձր ես պարոն Աշոտյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Փոխանորդ։ Պարոն Աշոտյան, մի քանի օր առաջ դուք ասուլիս տվեցիք ՀՀԿ-ի շենքում եւ ասացիք, որ գործադիր Արմենիստից հետո, եթե չեմ սխալվում, ասացիք, որ ՀՀԿ-ը մասնակցելու է ընտրություններին դաշինքով Հայրենիք կուսակցության հետ։ Բայց ես հիշում եմ ՀՀԿ-ի հայտարարությունները եւ անցած տարի նոյեմբերից սկսած եւ ձեր նաեւ գրառումները Facebook-յան, որտեղ գրեթե բացառվում էր այս իշխանության գլխավորությամբ, այսպես ասած, այս իշխանության կողմից, Նիկոլ Փաշինյանի իշխանության կողմից կազմակերպած ընտրություններին մասնակցելը։ Ավելին, դուք մարտի 7-ին ձեր Facebook-յան էջում գրառում եք կատարել եւ ասել եք, այս իրավիճակում ընտրությունը ձեռնտու են միայն նրանց, ովքեր պաշտոն են ուզում, ոչ թե կայունություն, ուզում են լեգիտիմացնել դավաճանությունը, ոչ թե արդարության հասնել։ Ինչու եք լեգիտիմացնում այս ամեն ինչ։ Շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ, որ հետևում եք իմ կարծիքներին, նաև ներկա եք ասուլիսին, շատ ճիշտ հարց եք տալիս ու շատ ազնիվ պատասխան եմ ձեզ։ Եթե հիշում եք իմ ասուլիսը, ապա չեք կարող չֆիքսել այն պահը, որ ես այն մեկնարկեցի հետևյալ նախադասությամբ. ցավոք սրտի կանխել արտահերթ խորհրդարանական ընտրությունը չստացվեց։ Նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, երբ որ առաջին անգամ բեմահարթակ նետվեց արտահերթ ընտրությունների կազմակերպման առաջարկությունը Նիկոլի կողմից, մեզ հաջողվեց եւ սեփական տեսակետով եւ ընդդիմադիր այլ գործընկերների հետ բանակցելով կանխել արտահերթ խորհրդարանական ընտրությունները այդ ժամանակահատվածում, եթե հիշում եք, Նիկոլը շատ արագ հետ վերցրեց իր առաջարկը սեղանից, պատճառը բանելով, որ շփվել են ժողովրդի հետ եւ իբր շփվել են, իբր պահանջ չկա։ Երբ որ երկրորդ անգամ այս թեման նետվեց հարթակ, մենք նույնպես ամեն ջանք գործադրել ենք որպես ընդդիմություն մեր այլ ընդդիմադիր գործընկերների հետ միասին կանխելու այս առաջարկությունը, կանխելու այս գործընթացը։ Եվ եթե հիշում եք, մեր հայտարարության մեջ գրված է, որպես հիմնավորում մեր մասնակցության, նաև անդիմադիր դաշտի վերջին զարգացումները։ Նստացվեց այնպես, որ նոյեմբեր, դեկտեմբեր, հունվար ամիսներին անդիմադիր հիմնական ուժերը հրաժարվեցին մասնակցել այս ընտրություններին եւ ընտրությունները տեղի չունեցան։ Երկրորդ անգամ այս առաջարկությունը ցավոք սրտի ընդդիմության կողմից միասնական որոշման չենթարկվեց, բայց այն ժամանակ էլ միասնական չէր, այն ժամանակ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ մասնակցելու են եւ կրելու են, ինչպես այն այն ժամանակ չէ, այդ պահին հայտարարեց, որ պետք է կանխել ընտրությունները, բայց եթե լինեն, այո, մասնակցել են, նախ եւ առաջ առաջի թեման կանխելն էր, պետք է չպետք էր հասցնել։ Հետեւաբար այս իրավիճակում, երբ որ միչեւ մեզ արդեն մեր մնացած բոլոր դաշնակից ընդդիմադիր ուժերը հայտարարեցին, որ մասնակցելու են այս ընտրություններին, Հանրապետական կուսակցությունը այլ ընտրանք կարծեք թե չէր մնում, քան միանալ այս գործընթացին, որ մի պարզ պատճառ Աշոտյան, ձեր հայտարարությունն է եւ ձեր գնահատականները։ Այո, տեսեք, հետեւյալ գնահատական ընտրություն ձեռնտու է միայն նրանց, ովքեր պաշտոն են ուզում եւ ոչ թե կայունություն։ Պաշտոն եք ուզում, կայունություն չեք ուզում։ Բայց մեզ ձեռնտու են ընտրությունները, եկեք հասկանանք։ Դուք գնահատական եք տվել, շատ ոչ գնահատական, ես այդ գնահատականները հիմա էլ կրկնում եմ։ Փոխվել են գնահատականները։ Ես կրկնում եմ այն գնահատականները, որ ընտրությունները Հայաստանում ձեռնտու են, իսկ նրանք ձեռնտու են բացառապես իշխանություններին, ձեռնտու են այն մարդկանց, ովքեր ուզում են լեգիտիմացնել սեփական դավաճանությունը եւ ուզում են աթոռները պահել այս գնահատականներից իրախումը, որովհետեւ այլ ընտրանքը փոխելու Հայաստանում իշխանություն այն դեպքում, երբ որ քաղաքական գործընթաց մեկնարկեց ցավոք սրտի, այլ ընտրանք այս պարագայում չկա, երբ որ ՀՀԿ-ն չէր կարող միայնակ մնալ քաղաքական անդիմադիր հիմնական ուժերից։ Փողոցային գործընթաց սկսելն է։ Փողոցային գործընթացները համադրելի։ Ես զգացիք, որ ձեզ չաջակցեցին փողոցում դրա համար։ Իհարկե փողոցը այն աստիճանի ուժգնություն չուներ, ինչ պետք է կազմնիվ խոսալ։ Փողոցով իշխանություն չփոխվեց Հայաստանում, մեզ պարտադրեցին նման խաղ, անտարական իշխանափոխություն այսպես կոչված, եւ սա էլ է շանս, թե պետք նորից կրկնեմ, այն կողմնակից են կանխելու այս գործընթացը, բայց հիմա արկա վիճակում Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու համար մենք պարտավորված ենք միացնել մեր ջանքերը անդիմադիր այլ ուժերի ջանքերին, որպիսի ամենաէֆեկտիվ ձևով հանրության հետ աշխատենք, եւ այն մարդիկ, ովքեր 100 հազարներով փողոցներ չլցվեցին,
կարողանան հարյուրազարներով քվյարկել Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ։ Ավելին ասեմ ձեզ, շատ անկեղծ ասեմ, ես ունեմ խորը համոզմունք, սա իմ անձնական կարծիքն է, որ արտահերթ ընտրությունների լուծումը Հայաստանի համար դա աշխարհակահաղական կոնսենսուս է, դա դրսի կոնսենսուս է, ոչ թե ներսի պահանջ։ Ներսում ընտրությունները ձեռնտու են միայն Նիկոլին, սակայն աշխարհակահաղական կոնսենսուս կար Հայաստանում իրավիճակը լիցքաթափելու, Հայաստանում իրավիճակը կայունացնելու, աշխարհակահաղական զարգացումների մեջ ունենալու կանխատեսելի, այսպես քաղաքական համակարգով աշխարհակահաղական ինկատունը ԳԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահի երկրները։ Ես Արցախյան հակամարտության կառավարման բանաձևից դուրս կդիտարկեի սա, որովհետև ավելի խոշոր գեոպոլիտիկ, այսպես ասած, դիրքավորումների խնդիր եմ տեսնում այստեղ։ Հիշեցնեմ ԱՄՆ դեսպանի վերջին հարցազրույցներից մեկը, որ նա խոսում էր այս ընտրությունների մասին, հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը անգամ ցեղասպանության զոհերի հիշատակի օրը օգտագործեց Պուտինին հետ խոսելու ընտրությունների հարցով խոսելու համար, նա չխոսեց այդ հեռախոսազրույցը պաշտոնական, չխոսեց ցեղասպանության մասին, նա խոսեց ռուսական կողմի հաղորդման, չէ, սա պետք է ֆիքսենք սա։ Այսինքն ակնհայտ է, որ կա դրսում հիմնական դերակատարների մոտ Հայաստանում իրավիճակը լիցքաթափելու խնդիր։ Հիմա խոսենք ՀԿ-ի մասին։ Տեսեք, երբ խոսենք աշխարհակահաղական իրավիճակների մասին, ես սիրով ձեզ կհրավիրեմ եւ ձեր վերլուծությունը կլսեմ։ Նրանք փոխկապակցված են իրականում։ Հայաստանի ներքին քաղաքականությունը մշտապես փոխկապակցված է եղել տարածաշրջանային զարգացումը։ Միանշանակ։ Պարոն Աշոտյան, օրեր առաջ հայտարարվեց էլի, որ այսինքն ձեր ֆորմատի մասին ընտրությունների մասնակցելու Հայրենիք կուսակցության հետ եք գնում Արթուր Վանեցյանի կողմից, ուրեմն ղեկավարվող։ Մամուլը գրում է նրա մասին, որ դաշինքի անունը լինելու է Հայրենիք, ցուցակը ղեկավարելու է Արթուր Վանեցյանը։ Հիմա հարց, մոտ 15 տարի Հայաստանի քաղաքական դաշտում գրեթե մոնոպոլ դիրքեր զբաղեցրած կամ գերակա դեր ունեցող քաղաքական ուժը, Հանրապետական կուսակցությունը, գնում է ընտրությունների, մասնակցում է ընտրությունների դաշինքով, այն էլ մի ուժի հետ, որի վարկանիշը ըստ տարբեր կազմակերպությունների կողմից իրականացած սոցիոլոգիական հարցումների չի գերազանցում սոցիոլոգիական այդ սխալմունքի լյուֆտը, այսպես ասած, 1-ից 3%-ը։ Ինչու՞, Հանրապետականը հասավ այս օրին։ Հանրապետական հասել է այն օրին, որ մենք 3 տարի խորհրդարանում չենք, բայց դուք բոլորդ լրագրողական շրջանակները քաղաքական վերլուծական ներսի եւ դրսի հանրապետականին կանչում են, հրավիրում են, կարծիքը լսում են, հետո հիմք են ընդունում, վերլուծում են ու որոշում են կայացնում հանրապետական այդ օրին էլ են հրավիրում, կանչում են, վերլուծում են, այդ ընթացիկ հրավերներ են, այսպես ասած։ Հանրապետականը հասավ այն օրին, որ այսօր միակ ինստիտուցիոնալ արտաքին քաղաքականություն ունեցող կուսակցությունը, երբ որ անգամ այս իշխանությունների վեճը չէր ապրիլի 24-ին, որ նրանք նույն եվրոպական խորհրդարանի պատգամավորների կամ պաշտոնյաների ստանային հայտարարություններ, դա ես եմ արել հանրապետականի հետ միասին, եւ որտեղ զանգում էի, խնդրում էի, որ ապրիլի 24-ն է գալիս, հայտարարություն եմ խնդրում իս հատարման այս ժողովրդի, 99% ասում են մերսի, որ հիշացրեցի, որ ձեր դեսպանատանից ու ԱԳՆ-ից ու խորհրդարանից մեզ ոչ մեկ բան չի ասել, հանրապետականը այդ օրի է։ Ինչ վերաբերում է ընտրական տեխնոլոգիաների հետ կապված ձեր հարցին, հարցի մեջ կար մի քանի իրականության չհամապատասխանող պնդում, դաշինքի անունը որոշված չէ, օրինակ, հա։ Ես ասացի մամուլն է գրում։ Համ ես դեմ, դուք ասացիք մամուլն է գրում, դե հետո ձեր կոմից ասացիք, որ մենք հասանք ինչ որ օրի, չէ, եթե մամուլն է գրում ձեզ համար որպեսին, կապա ըստ մամուլի մենք հասանք օրին։ Ինչու ոչ, ինչու առանձին չէ դաշինքի անունը որոշված չէ։ Հայրենիք տարբերակը քննարկվող տարբերակների մեջ է, տասնյակից ավել անուններ կան, գիտեք, դաշինք։ Դաշինքի անունը ընտրել է նաև նախընտրական տեխնոլոգիայի մասը, բրենդինգի մասը, եւ դա հենց այնպես չի արվում։ Հանրապետական կուսակցության առաջին փորձը չէ գնալ ընտրությունների այլ քաղաքական ուժերի հետ միասին։ Եթե տենց մեզ փորձում եք թասիբի գցել, ապա հիշեցնեմ, որ հանրապետական կուսակցությունը իր ուժեղ վախտեր, այսպես ասած, դեռևս 99 թվականին դաշինքի գնաց ՀԺԿ-ի հետ եւ առաջի համարով Ազգեն Սարգսյանը չէր, այլ Կարեն Դեմիրճյանը։ Իսկ մենք այստեղ որևէ խնդիր չունենք եւ լրիվ այլ իրավիճակ։ Կապ չունի ինչ իրավիճ, մենք ուժեղ ենք ՀԺԿ-ից, այո, Ազգեն Մանուկյան, Ազգեն Սարգսյանը պակաս առաջնորդ էր Կարեն Դեմիրճյանից, ոչ, բայց մենք զիջեցինք առաջի համարը Կարեն Սերոփիչին, Լուսայի հոգի
երկրորդ համարը մեր լուսաօքիս պարապետն էր, իսկ դաշինքյանը 1-ից 3% ռեյտինգ չուներ։ Նո, այն ժամանակ սոցիոլոգիան արի չհիշենք, հա 99 թվականին Հայաստանում ինչ սոցիոլոգիա կար, ոնց էր արվում եւ այլն, դա անշնորհակալ զուգահեռ։ Գումարած դրան, Վանեցյան այն պաշտոնյան էր, որի գործունեությունը հիմնականում ուղղված էր գնահատականներ էր տալիս, որ ՀԿ-ի ժամանակ եղել է կոռումպացված իրավիճակ, գործունեությունը ուղղված էր, այսպես ասած, իրավական առումով ձեր դեմ։ Շատ լավ հարցնում եք, հերթով պատասխանեմ, հա։ Այնպես չի, որ մենք մանկուց երազել ենք Վանեցյանի կուսակցության հետ գնալ դաշինքի ակնհայտ։ Իսկ ուրիշ տարբերակ չկա, ուրիշ առաջարկ չկա ձեզ։ Մեզ պետք չէ, նայեք, դեսը խնդիրը որն է։ Մեր խնդիրը որն է, մասնակցել ընտրություններին ունենալ ֆրակցիա։ Այդ դեպքում Հանրապետականը մենակով կարող էր գնալ հանգիստ հաղթարել 5% մի բան էլ ավել, ունենալ խմբակցություն, բայց արդյոք դա է խնդիրը։ Ոչ խնդիրը դա չի։ Վանեցյանի հետ ինչ խնդիր է։ Խնդիրը հետևյալն է, խնդիրը ունենալ բավարար քանակով ձայներ բոլոր ընդդիմադիրների հետ միասին Նիկոլ Փաշինյանին իշխանազրկելու համար։ Ինչ խնդիր ենք լուծում Վանեցյանի հետ, հա, Վանեցյանի հետ միասին։ Մենք լուծում ենք խնդիր նոր քաղաքական դիրքավորման, որովհետև մեր սեփական կորիզային էլեկտորատը, մեր 80-90 հազար ձայները դրանք կան։ Խնդիրը այն չի, որ այդ ձայներով մտնես parlament, ունենաս մանդատ, բայց վարչապետ մնա Նիկոլը։ Խնդիրը այն է, որ դու ունենաս ավելի շատ ձայներ, ավելի շատ մանդատ եւ այնպես անես, որ Նիկոլը վարչապետ չմնա։ Իսկ Վանեցյանի հետ այս քաղաքական Վանեցյանը կավելացնի ձեր ձայներ, թե կպակասեցնի։ Բանն է, տեսեք, այստեղ շատ կարևոր է, դուք լավ գիտեք, քաղաքականության մեջ 1+1-ը միշտ չի որ հավասարի 2-ի։ 1+1-ը կարող է հավասարվել 1-ի, ռիսկա, 1+1-ը կարող է հավասարվել 5-ի։ Եվ խնդիրը նա է, որ մեր բոլոր դիտարկումներով ամենաէֆեկտիվ ձևը պարզ տրամաբանական հաշվարկներից անդին, այսպես ասած, քաղաքական խարوشչության տեխնոլոգիաների մեջ սինթեզել լավ իմաստով նախկին քաղաքական փորձը, ինստիտուտները, գործիչները, լավ իմաստով նոր, հա, նորաստեղծ կուսակցություններից մեկի ղեկավարության հետ միասին, որ թույլ կտա կոտրել նախկին ներկա կեղծ դիխոտոմիան, կեղծ դիլեմման, որ Հայաստանին պարտադրվել է։ Այո, մենք ամենանախկիններն ենք այդ տեսակետից, լավ իմաստով, ամենակարկառուն ներկաներից մեկի հետ, եւ սա բացում է նոր հորիզոններ ընտրողների հետ աշխատելու համար։ Հանելու ընտրողներին ընտրապայքարը այս պրիմիտիվ դիսկուրսից, որ կամ ներկան է, կամ նախկինն է, հա, որովհետեւ այն սիմբիոզը, այն կոնֆիգուրացիան, որ մենք ենք առաջարկում, ոչ միայն թույլ տալու մոբիլիզացիան, այլ Հայաստանում նախկինները ներկա են դառնում, ներկաները նախկին են դառնում։ Մեր խնդիրը հենց դա է, այնպես անել, որ Նիկոլ Փաշինյանը այս ընտրությունների արդյունքում դառնա նախկին այդ իմաստով։ Եվ այս կոնֆիգուրացիան ամենաէֆեկտիվն ենք դիտարկել հենց քաղաքական տեսակետից։ Կնորից կրկնեմ, մեր խնդիրը այնպես չի, որ 1+1 հավասարը 2 սպանաձևի մեջ լինել, որտեղ այդ դեպքում այսինքն հաշվարկը դա է։ Անկեղծ խոսենք, Հայաստանում այս ընտրություններին կհաղթի այն ուժը, որին կհաջողվի ոչ միայն սեփական էլեկտորատը մոբիլիզացնել, դա կորիզային է, հա, ինչ որ տոկոսներ են բոլորի մոտ, այլ այն ուժը, ով կհաջողի հոգնած, նիրհած, հիասթափված էլեկտորատը մոբիլիզացնել։ Բոլոր սոցհարցումները, որոնց վրա դու հողում ես անում, ցույց են տալիս, որ 40-ից ավելի տոկոս, այո, ավել անգամ, մենք ունենք տվյալներ, որ միջև 60% մարդիկ հրաժարվում են մասնակցել հարցումներին, ապաթիա է, աբսենտիզմ է իրենց մոտ, հա, կներեք տերմինակող խանելու համար, մարդիկ բազում են բացակայել քաղաքականությունից, կհաղթի այն ուժը, ով կկարողանա ոչ միայն սեփական ձեռքը ինչ է առաջարկելու այդ մարդկանց, չէ՞ որ այդ մարդիկ նաև այն մարդկանցից էին մեծամասն, որոնք մերժել են ձեզ։ Դե մերժել են ու հետո այն մարդկանցից են, որոնք մեծամասն արդեն հիասթափել են իրենց մերժած։ Հիասթափել դեռ չի նշանակում, որ իրենք հետ են վերադառնում ձեզ, բայց ոչ ոք չի ասել, որ իրենք արդեն մեզ մոտ են։ Իրենք հիասթափել, իրենք բոլորին են մերժում հիմա, քաղաքական դաշտն են մերժում։ Շատ ճիշտ է, ես ասացի դա, մարդիկ մեծամասնության մարդիկ այսօր ուզում են քաղաքականությունից խուսափել, փախնել քաղաքականությունից։ Ինչ ենք տալու մենք, պետք է տանք էներգետիկա, հույս, միտք, խելք, զարգացման ծրագիր, նոր դեմքեր Հայաստանում քաղաքական, անձնական, անհատական ապագա ունենալու համար, հույս տալ, որովհետև այսօրվա իրավիճակում, բրիտամ հույսը կներեք ի դեպ, հույսը իրացիոնալ կատեգորիա չպետք է լինի, 18-ին էլ հույս ունեին, իրացիոնալ հույսեր։ Այսինքն եկել էր մարդ, որը ոչ մի բանի ունակ չէր, ծրագիր չէր ներկայացնում, կոնցեպտ չուներ, բացի մերժելուց, ու մարդիկ հույսով իրան ընտրեցին։ Այդպիսի հույս մեզ պետք չէ, մենք տալու ենք այնպիսի հույս, որի տակ կլինի թուղթ, ծրագիր, հաշվարկ, թիմ,
Եվ այս տեսակետից այդ կոնֆիգուրացիան կարծում եմ կարող է աշխատել։ Սերժ Սարգսյանը մասնակցել է։ Ավելի շատ բացել փակագծեր, կարծում եմ կարիքը չկա, որովհետև դեռ կհասցնենք միջև ունեցիկ։ Սերժ Սարգսյանը։ Սերժ Սարգսյանը մասնակցում է հարցազրույցի, ես վստահ եմ, որ ցուցակով չի առաջադրվելու Սերժ Սարգսյանը։ Բայց ակտիվ ընտրաշավին ներկա լինելու է։ Ընտրաշավի տեխնիկական լուծումները, կոնցեպտները քննարկման փուլում եմ, ես վստահ եմ, որ Սերժ Սարգսյանը փաստացի ղեկավարելու է նախընտրական ամբողջ գործունեությունը որպես համուտ եւ ակտիվ քաղաքական գործիչ։ Շատ լավ, օրեր առաջ ձեր ասպրոլիսում էլի հայտարարեցիք, երբ որ ձեզ հարց սողացին Ռոբերտ Քոչարյանի հետ դաշինք կազմելու կամ չկազմելու մասին, դուք ասացիք, որ այդ հարցը չի քննարկվել ընդհանրապես, չի դրվել այդ հարցը։ Ինչու չի դրվել այդ հարցը։ Եվ էլի այդ բաները բերեմ, հա, ձեզ այսպես ասած փաստարկները, որովհետև տարիներ շարունակ եղել եք ժամանակին Քոչարյանի կառավարման տարիներին հայկական եղել նրա քաղաքական հնարանը, նրան հիմա ըստ մամուլի աջակցում են այն ուժերը, որոնք որ ձեր հետ եղել են կոալիցիայի անդամ, կամ մարզպետը, որ ժամանակին ձեր իշխանության ժամանակ Սյունիքի մարզպետը էր, հիմա նոր քաղաքական ուժի տեսքով աջակցելու է Քոչարյանին, եւ այլ եւ այլ բազում թելեր կարծես թե կա, որ ձեզ պետք է կապեր պարոն Քոչարյանի ղեկավարած դաշինքի հետ, այսինքն ինչ որ մի միասնական ֆորմատով պետք է գնայիք, ինչու այդ տրամաբանությունը չաշխատեց։ Միասնական ֆորմատի տրամաբանությունը կարող էր աշխատել, եթե մենք ընտրությունները պատկերացնենք ռուսերեն ասած ցենկն ասցենկով, այսինքն եթե մենք ընտրությունները պատկերացնենք բացառապես ֆորմալ առումով բինար համակարգի մեջ, այդ ժամանակ ձեր ասած հարցը լեգիտիմ է, քանի որ սա խորհրդարանական ընտրություն է եւ բինար համակարգ, այսպես կամ-կամի համակարգ գործող չի կարող։ Չի, Նիկոլ Նիկոլ Փաշինյանն է կառավարող, ուժով կոմից ընդդիմություն։ Հիմա, ահա, շատ լավ բան ասացիք, հիմա ուրիշ բան ասացիք, հարցը ուրիշ բանի մասին է։ Այդպես են լինելու ընտրությունները, լինելու է Նիկոլ Փաշինյանը իր արբանյակ ուժերով եւ լինելու միասնական ընդդիմություն ես ընդգատում։ Եվ լինելու է անդիմադիր դաշտի հիմնական դերակատարները։ Դե եթե ձեր ասած տրամաբանությամբ գնանք, օրինակ պետք է նույն հարցը ԲՀԿ-ին տանք, ինչու Քոչարյանը չի օրինակ։ Կհրավիրեն կտա։ Չէ, ուզում եմ ասեմ, այսինքն որևէ պարտավորություն այդպեսի կրկնել 2003-ի կամ 7-ի կոնֆիգուրացիաները ոչ ոք չի։ Ինչու եմ այս հարցը տալիս, որտեղ պարոն Քոչարյանը եւ նաեւ ԲՀԿ-ն ըստ փորձագետների կամ անզեն նաեւ աչքով կարելի է հասկանալ, որ խաղալու եք նույն դաշտում, նույն էլեկտորատի հետ եք գործ ունենալու։ Եվ քաշելով այս կամ այն կողմ այդ էլեկտորատը եւ ձեր այդ մեկտեղ այլ քաղաքական անդիմադիր ուժեր, փոշիացնելու եք այդ էլեկտորատը։ Ես շնորհակալ եմ ձեզ։ Եվ օգնելու եք իշխանությունները։ Ես շնորհակալ եմ ձեր սրտացավ վերաբերմունքի համար, մեր հանդեպ, ընդդիմության պայքարի հանդեպ, հավաստիացնում եմ ձեզ, որ այն տարբերակը, որ ընտրվում է որպես տակտիկա, այս գնահատական, որ դուք Ռոբերտ Քոչարյանի դեմ եք ասացել, դրա համար եմ ես հարցը տալիս։ Ո՞վ այդ գնահատականը։ Դեռ Ռոբերտ Քոչարյանը այդ կարծիքին չի, իր քաղաքական հիմնական թիմը, կորիզը, ղեկավարությունը, այդ անդամ կուսակցությունների ղեկավարությունը, դաշնակցություն եւ վերածնունդը այդ կարծիքին չի, ուզում եմ հասկանամ, ո՞վ է այդ կարծիքի, որ անգամ Քոչարյանը այդ կարծիքին չի ելնի։ Ո՞վ է Քոչարյանից ավելի Քոչարյան այս պարագայում, չգիտեմ ովքեր են։ Ակնհայտ է, որտեղ ավելի շատ, այսպես ասեմ, մտքի խաղեր են կամ քաղաքական մանիպուլյացիաներ, քան իրականություն, որովհետև եթե տենց դնան ձեր լոգիկայով, այլ հակառակն ասենք, էլի 18-ից միակ քաղաքական անդիմությունը Հայաստանում ՀՀԿ-ն էր, հենա թե բոլորը մեր հետ միավորվեին, էլի։ Դե հենց այն, այսինքն հետ է խնդիրը, որ ձեր հետ չի միավորվում, ոչ թե իրանց հետ չեք միավորվում։ Չէ, ուզում եմ նաև հիշեցնել, որ Ռոբերտ Քոչարյանը իր քաղաքական որոշման մասին հայտարարեց մեզանից առնվազն մի երկու շաբաթ շուտ եւ ասելով, որ 2-3 կուսակցությունը լինելու է, այսինքն իրենք արդեն իրենց լուծումները տվել էին եւ շատ բնական է, որ այդ լուծումները տակտիկական առումով կարող են միասնական թիմի լուծում չենթադրել, բայց դուք կասկածում եք, որ եթե մենք հասնենք խորհրդարան մեր ուզած ձեներով, Քոչարյանը իր ուզած ձեներով, մենք այնտեղ միավորվելու ենք Նիկոլին գահանկեց անելու համար։ Այս բոլոր խոսակցությունները պարզապես բանը մտավարժանք են, որովհետև որևէ մեկ Հայաստանում չի կասկածում, որ հենց մեր բոլոր ընդդիմադիր կուսակցությունների ձայները բավարարեցին Նիկոլին գահանկեց անելու համար, այդ միավորումը տեղի ունենալու խորհրդարանում։ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մեջ որնա դաշինքն է, թե կոալիցիան, ի՞նչ տարբերություն։ Մարդիկ կան հիմա դաշինքով են գնում, հետո կոալիցիա կազմում։ Քաղաքական տարաձայնություններ այս հարցում կան Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի միջև քաղաքական տարակարծություններ եղել են միշտ։ Տարաձայնություններ տարակարծ։ Եղել են միշտ։ Միշտ, ով դուք չգիտեք, որ եղել են 2000-ականներին, եղել են դրանից հետո, ոչ Քոչարյանն է թաքցրել, որ մեր ոչ բոլոր քայլերն է
ժամանակին, հա, հավանել ոչ, մենք ենք թաքցրել, որ ոչ բոլոր լուծումներն ենք հավանել իր քաղաքական որոշումների տեսակետից, մենք երջանիկ չենք եղել, չէ՞, որ 2003 թվականին օրինակ կոալիցիայի մեջ ենք եղել ՕՅԿ-ի, ՀՅԴ-ի հետ, հա, մենք այդ դրանից երջանիկ չենք եղել։ Հետևաբար տարակարծությունները միշտ եղել են, նրանք տարբեր քաղաքական գործիչներ են, երկուսն էլ Արցախի հերոս, երկուսն էլ պետական գործիչ են, բայց նրանք տարբեր քաղաքական գործիչներ են, թեկուզ են այն հանգամանքից ելնելով, որ Սերժ Սարգսյանը 2005 թվականից Հանրապետական կուսակցության ղեկավար մարմնի մեջ է, իսկ 2007 թվականից Լուսավքի վարչապետ Անդրանիկ Մարկյանի մայից հետո կուսակցության ղեկավարն է, իսկ Ռոբերտ Քոչարյանը երբեք կուսակցություն չի ունեցել եւ ղեկավար չի եղել, այսինքն ակնհայտ է։ Հիմա էլ չի ղեկավարում։ Այո, ակնհայտ է, այդ տարբերությունները ակնհայտ են եւ նրանցից ոչ մեկ, այդ տարբերություններից ոչ մեկ անհաղթահարելի չի եղել իրանց միասնական ջանքերի համար, ոչ Արցախյան ազատամարտում, ոչ դրանից հետո, ոչ քաղաքական զարգացումների մեջ, կամ բոլոր տեսակի տարակարծությունները միշտ եղել են հաղթահարելի։ Ես ավելի քան վստահ եմ, որ այս ընտրությունների արդյունքում անկախ բոլոր տեսակի տարակարծություններից, նրանք բոլորը երկրորդական են լինելու ընդհանուր նպատակին հասնելու։ Պարոն Աշոտյան, անդրադառնամ մի փոքրել Սերժ Սարգսյանի, ՀԿ նախագահ եւ նախագահ Սերժ Սարգսյանի վերջին հարցազրույցին, մի բան, որ ֆիքսեցինք այդ հարցազրույցից, երբ էլի խոս գնաց ուրեմն նրա մասին, թե ինչու Կարեն Կարապետյանին չտվեց իշխանությունը եւ չհերացավ, ի սկզբանե, այսինքն ինչպես որ ասել էր, չի հավակնելու այդ պաշտոնին եւ այլ եւ այլա, նա ասաց հետեւյալը, որ մտավախություններ կային, որ համանախագահ երկրները կամ համանախագահողները կարող են նոր պայմաններ առաջ քաշել, այսինքն մտավախությունները պայմանավորված էին Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացով։ Ուրեմն այստեղ հարց, երբ Սերժ Սարգսյանը համանդրության ընդունումից առաջ հայտարարում էր, որ ինքը չի հավակնելու այդ պաշտոնին, չգիտեր արդյոք Ղարաբաղյան հակամարտության առկայության մասին եւ խնդիրների մասին այնտեղ, մեկ, եւ եթե այս տրամաբանությամբ գնամ, Հայաստանը ընդհանրապես իշխանություն պետք չի անել, կարող է համանախագահները խնդիրներ առաջ քաշեն։ Հետաքրքիր մտավարժանքները շարունակենք, շնորհակալ եմ, որ նայել եք հարցազրույցը, հարցազրույցի մեջ ամենակարևոր նախադասությունը դա չէ, ամենակարևոր նախադասությունը նա էր, որ այո, ես գործել եմ սխալներ, այո, ես մեղավոր եմ, բայց ապստան մեղավոր են նաև ուրիշ մարդիկ, բայց ինքը իր վրա շատ քիչ քաղաքական առաջնորդ կա համաշխարհային պատմության մեջ, որ կարող է ունել 21-րդ դարի massայական տեղեկատվության պարագայում ուղիղ աչքերի մեջ նայելով 100 000 մարդկու ասել, այո, ես էլ եմ մեղավոր, ես մեղավոր եմ, դուք էլ եք մեղավոր ձեր փայ, բայց ես մեղավոր եմ, սա ամենակարևոր կատարսիսն է։ Հիմա բոլորը այդ ասում են, ես մեղավոր եմ, քիչ չկա, բայց պատասխանատվություն չի հետևում դրա։ Էդի դու մի համեմատի մեզ մարդու հետ, որի ես պատասխանատու եմ, բայց մեղավոր եմ, Սերժ Սարգսյանը հակառակն ասաց, ես մեղավոր եմ։ Չէ, գլխավոր մեղավորը չեմ ես։ Այս շատ լավ բան հուշեցիք, ինչ ասաց Նիկոլը, ինչ ասաց Սերժ Սարգսյան, տարբեր բաներ։ Չէ, երկուսն էլ պատասխանատվության չեն ենթարկում, այդ տարբեր չէ, պատասխանատվության կարող է ենթարկել այն մարդը, ում պատասխանատվության տիրույթում ա եղել որոշումների կայացումը եւ ինքը կայացրել ա ըստ ամենայնի միտումնավոր ամենաբաց որոշումները։ Հիմա վերադառնանք ձեր հարցին, մի խանգարեք։ Չեմ կանգնել։ Խոչընդոտում եք իմ հարցը։ Ես վերադարձնում եմ ձեզ իմ հարցը։ Ես ձեր հարցը շատ լավ հիշում եմ, հիմնավորում եմ, թե ինչն էր Սերժ Սարգսյանի հիմնական մեխը իր հարցազրույցի, ինչ վերաբերում է Արցախյան հակամարտության եւ Հայաստանում իշխանապողության իշխանությունների փոփոխությունների փոխկապակցվածությանը։ Գաղտնիք չի, որ այո, Հայաստանում 2014 թվականին նախագահ այդպիսի հայտարարություն արեց, բայց դա 14 թվականն էր, 14 թվականին մենք չէինք կանխատեսում ապրիլյան պատերազմ 2016-ի, մենք չէինք կանխատեսում ապրիլյան պատերազմը ինչի առիթ էր, աշխարհակաղակական փոփոխությունների առիթ էր, չէ, պատճառով էր, հետևանքով էր եւ ստեղծել մեր տարածաշրջանում նոր իրավիճակ, նա նոր իրավիճակի հետևանքն էր ապրիլյան պատերազմը, 14 թվականին նախագահն դա հայտարարեց, երբ որ վերջին քննարկված փաստաթուղթը Կազանն էր, եկավ ապրիլյան պատերազմի արդյունքում ծնվեցին դիվանագիտական երկու նոր պայմանավորվածություններ, ոչ կարգավիճակին վերաբերող, բայց կոնֆլիկտին Վիեննա եւ Սանկտ Պետերբուրգը, այդ ֆոնի վրա համանախագաները շահունակում էին
լրացնել այսպես կոչված հիմնարար սկզբունքների եւ բազային էլեմենտների վրա իրենց ներկայացված ծրագիրը կարգավորման, հա, միջանկյալ կարգավիճակով վերջնական։ Բայց ինչու՞ չէի կանխատեսում 2 ապրիլյան պատերազմը, որովհետեւ լարվածությունը սահմանագծին բարձրանում էր։ Խնդիրը պատերազմական գործողությունը չէր, Արշալույս, խնդիրը նաեր թե աշխարհակահաղական ինչպիսի տեղաշարժեր են տեղի ունենում այդ իրավիճակում։ Խնդիրը պատերազմ կարող է լինել միշտ, կարող են հիմա էլ մի ժամ հետո պատերազմ սկսել։ Մենք այդպիսի տարածաշրջանում ենք ապրում։ Խնդիրը նաև որ աշխարհակահաղական լրջագույն փոփոխություններ տեղի ունեցան, որոնք, եթե շատ ավելի բաց խոսենք, մեկնարկեցին 2007 թվականից, երբ որ Ռուսաստանի նախագահ իր ֆենոմենալ սփիչը, այսպես ասած, ելույթ ունեցավ Մյունխենի անվտանգության կոնֆերանսում, եւ դրանից հետո մենք տեսանք 14-ից հետո, այսինքն դա կանխատեսվում էր։ Չէ, 14-ից հետո մենք արդեն տեսանք, որ կա Ռուսաստան արևմուտք նոր Բախում, Դոնբաս, Ղրիմ, հա, եւ դա որոշակի աշխարհակահաղական լարվածությունների հետևանքեր բերելու նաեւ մեր տարածաշրջանում։ Այսինքն մենք 16 թվականի ապրիլյան պատերազմը ոչ որպես պատերազմ, այլ որպես ինչի հետևանքով եւ ինչի կարող է բերել այս լարվածությունը, մենք հասկացանք, որ բանակցողի փոփոխությունը այն էլ գիտես որ փուլում։ Նախագահն ասաց, չէ՞ որ գրեթե ավարտվում էր քննարկումը, եւ նա նախորդ իր հարցազրույցում ասաց, որ պատրաստ էր, եթե վերընտրվեր եւ ստանային վերջնական փաթեթը, մարդկանց հետ հանդիպել, համահայկական տուրնե անել նոր, բացատրելու համար, որ տղեր փողզիճումային տարբերակով լավագույն լուծումը սա է, կարգավիճակ տարածքների դիմաց։ Այսինքն, այստեղ նախագահ մաքսիմալ ուժ ունի։ Մի անգամ արեց համահայկական տուրնե, բայց արեց տուրնե, արեց տուրնե, գնաց բարդ խնդրով, վերցրեց բարդ խնդիրի ռուսերի վրա, ոչ միանշանակ ընկալվող խնդիր, եւ արեց այդ տուրնեն, այդ նույն տուրնեն արվելու էր, եթե արծաթ։ Բայց նախագահը այս ժամանակ ասում էր, որ ինքը Կազանի փաստաթուղթի, փաստաթուղթը պետք է գար եւ ասեր, որ Կազանի փաստաթուղթը պետք է ընդունել, բայց ակնհայտորեն այդ փաստաթուղթը արդեն մերժվել էր մի քանի տարի առաջ։ Կազանի լրամշակված տարբերակի մասին էր խոսքը, ինչի մասին նաեւ խոսել են Ռուսաստանի արտգործնախարարությունը իր համանախագահ Պոպովի շուրթերով, ինչի մասին խոսել է Մարիա Զախարովան։ Այդ լրամշակված տարբերակը Լավրովի պլանն էր։ Ու Լավրովի պլանը այդպեսի բրենդավորենք, թե չբրենդավորենք, այդ վեճերը գնում է։ Հայտնի, հայտնի լրամշակված տարբերակն էր, միջանկյալ կարգավիճակ, այսինքն դեֆակտո պլյուս կարգավիճակ 5 տարածքների դիմաց, ինչը դեպի հիշեցնեմ, որ Ալիևը գնահատել էր, որ Սերժ ինձ ուզում էր ֆրցանել, որ Քելբաջարն ու Լաչինը մշտապես մնային հայկական ու երբեք մեզ այդ չտար, հա։ Հիշեցնեմ Ալիևի հայտարարություններն են, դա իմը չէ։ Բայց այդ աշխիրը, որ դուք Ալիևի հայտարարություններին երբ որ պետք է հղում եք կատարում եւ ասում եք, որ դա ճիշտ է, երբ որ պետք չի ասում եք, որ այդ երբ որ նա ճիշտ է ասում, ճիշտ է ասում, երբ որ սուտ է խոսում, սուտ է խոսում։ Տեսեք, մենք երբեք հղում չենք անում, չէ՞, իր այն հայտարարության վրա, որ ինքը 2018-ի իշխանապետության նա Հայաստանում փայունի։ Ինքը դա ասել է։ Այսինքն Սերժ Սարգսյանը, Սերժ Սարգսյանը գնում էր վարչապետի պաշտոնին, ժողովրդի լեզվով ասած երրորդ սրոկ, հա, որպեսզի լուծեր Արցախյան հարցը։ Նա երբեք դա չի թաքցրել, նա չի թաքցրել դա 2018-ի ապրիլին իր մարտ-ապրիլին իր տված հարցազրույցներում։ Ուրիշ բան, որ դա չի նկատվել, Կարեն Կարապետյանը չէր կարող դա անել։ Կարեն Կարապետյանը բանակցողի փոփոխություններ է ենթադրում, այն դա բանակցողի փոփոխություններ, եւ նախագահը շատ մանրամասն պատմել, եթե Կարեն Կարապետյանը ինքը ասել է Սերժ Սարգսյանին, որ այս հարցով ես քեզ հասկանում եմ, գնա զբաղվես բանակցություններով, հիմա մենք ինչ ենք քննարկում, կարի հիմա էլ Կարեն Կարապետյանից ավելի Կարեն Կարապետյանն են քննարկում։ Չգիտեմ, ուղղակի այդ աշխիր կլինի նաեւ լսել Կարեն Կարապետյանը։ Ես էլ քաղաքական իմաստով մեծ մարդկային իմաստով լսում եմ իրեն բարբերաբար, քաղաքական իմաստով կուզեի լսել։ Իդեպ ինչու նա ներգրաված չի որևէ ձև այս ընտրական գործընթացներում։ Կարեն Կարապետյանը հայտարարեց, որ դադարում է իր ակտիվ քաղաքական գործունեությունը առնվազն Հանրապետականի հետ 18 թվականի խորհրդանական ընտրություններից անմիջապես հետո, այսինքն այստեղ որևէ նորություն չկա։ Իսկ դա կլինի նաթաչը ձեր ասելով ասա։ Մամուլը գրում է, որ նա ներգրաված է։ Ձեր գնահատում, երբ որ Կարեն Կարապետյանը Սերժ Սարգսյանի գնալուց հետո այդ ժամանակ փաստացի մի պահ վարչապետի պաշտոնակատար էր, շանս ուներ մնալու նա։ Դժվար է ասել։ Հնարավորություն բաց թողես թե չէ։ Դժվար, ես կարծում եմ, այնտեղ կան զրույցներ, նաև իր հետ այդ ժամանակ կապվածում, որ ես եմ ունեցել, այսօր պատեր չեմ համարում դրա մասին խոսել, մի օր կպատմեմ։ Իր հետ կհամաձայնեմ, կպատմեմ, իր քաղաքական խոսքը իհարկե պետք է լսել,
բայց համաձայն եք, որ Սերժ Սարգսյանի վերջին հարցազրույցը տվեց բազմաթիվ հարցերի պատասխաններ եւ ինչպես ամեն մի լավ հարցազրույց առաջացրեց բազմ նոր հարցեր։ Եվ բնական է, որ այս թեման 18-ը ոնց է դարձել։ Երբ Սերժ Սարգսյանը ասում է, ես սխալ եի Նիկոլը ճիշտ, Կարեն Կարապետյանը այնտեղ մնալու գրեթե ժանշչուն էր հարանքում։ Նախագահը հիշեցնեմ մանրամասն տողերով, մարկերով նշված, այնպես չի, ասա, այդ ժամանակ հանրային ընկալումներում Կարեն Կարապետյանը կորում էր։ Հիմա այս տեսակպանդումը կներես չնեղանաս բիսետկի զրույցի, բան ինչ ուզում ես ասան, որնա մարտա փաստաթղթերը հանելա ֆլոմով մարկերով գծած փուլա տալիս ինչա։ Հանրային ընկալումներում այդ ժամանակ, երբ որ Սարգսյանը գնացող ասում է, ասում է պատմեց, չէ՞, որ ես Կարեն Կարապետյանին հարցրեցի համաձայնես, նա ասաց այո։ Եվ կներես, հիշեցնեմ քեզ լուրջ որպես լրագրողի, ապրիլի 26-ին Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը ում ա զանգել Հայաստան խոսելու, քեզ, ինձ, Նիկոլին, Սերժին ում ա զանգել, դատար Կաթորին, Կարեն Կարապետյանի հետ ա չէ խոսել։ Իսկական հայտ ա կար այդ քաղաքական անկալումը, որ Կարեն Կարապետյանով կարող ա փորձեն պահել Հայաստանի զարգացումները փողոցային քաղաքականության դուրս։ Պարոն Աշոտյան, վերջին երկու հարցերը։ Խնդրեմ։ Ո՞ր է այս պահին հայրենիքության շարժման վարչապետի տեղնացու ազգին Մանուկյանը։ Տպավորությունը, որ երբ պետք էր նրան առաջադրեցիք, հիմա կարծես թե ինքը չկա գործընթացներում։ Չգիտեմ այդ հարցը ինձ խի եք տալիս։ Ես ասեմ, որ ես շարժման մասնակիցներից եք։ Մասնակիցներ 17 հոգի են, ես 17 կուսակցություն եմ։ Ո՞ր եք ձեզ տալիս, Պարոն Աշոտյան։ Չէ, ուզում ասեմ, ես ազգին Մանուկյանը երբեք չեմ ասոցացվել հանրային դաշտում։ Բայց ասեմ, դուզ անկեղծ երեք խոսել եմ այդ։ Ինքը չի մասնակցում որևէ կերպես։ Հանրապետական կուսակցության գործընթացներում չկա, բայց կարող եք հարցնել այլ շարժումներին, գուցե ինքը այլ ծրագրեր ունի, այլ շարժման այլ կուսակցություններին նկատի ունեմ, էլի։ Մեծ կուսակցության հետ բազմամյա համագործակցության փորձ ունեք, դրա համար եմ ես հարցը տալիս։ Բավական ձեր համար այս պահին անդիմադիր գործընկերը, անդիմադիր դաշտում ձեզ գործընկերը, եւ թե այն կարող է ապագայում Նիկոլ Փաշինյանի հետ եվս մեկ անգամ գնալ կոալիցիոն գործընթաց։ ՀՀԿ ԲՀԿ հարաբերությունները մշտապես աչքի են ընկել շատ խորը խայտաբղայ տարաբնույթ դրսևորումներով։ Ամեն մի ժամանակահատվածում ունեցել է իր բնորոշումը աշխատանքային ձևաչափային ամենախորը համագործակցունից 2007 թվականից կոալիցիա միասին միջև ամենախորը տարաձայնություններ 2014-15 թվականներ։ Այս իրավիճակում, ստեղծված իրավիճակում, հետպատերազմյան իրավիճակում ԲՀԿ-ն մեզ հետ միասին Հայրենիքի փրկության շարժման լիարժեք անդամ է եղել, աշխատել է մեզ հետ միասին, եւ այս ստեղծված իրավիճակում իրենց որոշումը գնալու ընտրությունների սեփական ձևաչափով անդիմադիր դաշտի մեր գործընկերոջ որոշումն է, որը ընդունում ենք եւ անցնում ենք առաջ։ Ինչպեսի զարգացումներ կլինեն հետո, հետ ընտրական ժամանակահատվածում դժվար է կանխատեսել, որովհետև խոսքը միայն ԲՀԿ-ին չի վերաբերում, շատ բան կախված է լինելու նրանից, թե ինչպիսի իրական արդյունքներ կարձանագրեն քաղաքական ուժերը ընտրությունների արդյունքում, եւ այստեղ դժվար է հիմա կանխատեսել, թե ինչպիսի նոր պատասխան են ապագա կոնֆիգուրացիան կախված է ընտրությունների արդյունքից։ Այո, ես կարող եմ ձեզ ազնիվ ասել իմ կարծիքը։ Բոլոր այն ուժերը, որոնք Նիկոլ Փաշինյանի հետ ընտրությունից հետո կգնան համագործակցության դաշինքի, ինձ համար կլինեն նույնքան դավաճան, նույնքան կապիտուլյանտ եւ նույնքան ապազգային, որքան Նիկոլ Փաշինյանն է։ Այս տեսակետից ա ընդհանուր մտածում է բոլոր ուժերի մասին, որոնք կգնան Նիկոլի հետ համագործակցության։ Մենք հիմա բան ենք քննարկում մեր նոր ստեղծված դաշինքի շրջանակներում հայտարարություն առաջարկել անդիմադիր ուժերին ընտրապայքարի հիմնական կանոնների մասին համագործակցունից միջև սև PR-ի բացառում իրար հանդեպ, եւ ինչու՞ չէ, նաեւ քննարկում է գաղափար, որ հայտարարենք, որ բացառում ենք հետընտրական որևէ կոնֆիգուրացիայում որևէ համագործակցություն Նիկոլ Փաշինյանի սև PR-ի իշխանության հանդեպ։ Կտոք նամ սմիջոն պրիձոտ, տոտ ատմիջայի պագիմնիտ։ Իշխանությունը սև PR-ի, սև գոտի ուներ Հայաստանում, դրա համար էր կրում երկար ժամանակ, հետո հասկացանք, որ գալերի այդ ապրողը պետք է, այսպես ասած, գալերի նման կարողանա վարվել և շնագալերի տվյալ պարագայում, և շնագալերի նկատմամբ գալերը կարող են գործադրել ամեն ինչ, ինչ որ բնության, բանականության, բարոյականության օրենքները թույլ են տալիս։ Ձեր իշխանության ժամանակ սև PR-ով չեք զբաղվել։ Մենք ձեր կողմից ղեկավարող արբանյակ ուժերը, կառույցները։ Չէ, շատ հետաքրքիր բան եք ասում։ Սև PR-ի զոհը հանրապետականն է եղել միշտ, հանրապետականն է եղել տարիներ շարունակ երկրում տարաբնույթ ստերի, սաշիկի 50%-ից միջև
մինչև կղզիներ, այսպես ասած, սատերի հիմնական թիրախը 3 տարի անցել է, մի հատ քրեական գործ իմ ընկերների վրա չկա, մի հատ։ Նիկոլ Փաշինյանը թե մի բան Սերժ Սարգսյանի վրա ոչ մի քրեական գործ չկա, դատավճիռ չկա։ Չէ, ի նկատի քրեական գործ 3 տարի է, ես ասացի, Սերժ Սարգսյանի իր գործերոփում ավելի մեծ հավանականությամբ դիզել ֆիրմայի մայկա կունենա, քան դիզելի գործով մեղավորություն։ Հետևաբար Նիկոլին մի բան հաջողվեց մեզ մաքրել ակամայից մաքրել բոլոր տեսակային ստերից, որ ինքը մեր մասին հորինել է։ Շնորհակալություն, պարոն Աշոտյան։ Ես ալեմ շնորհակալ։ ՍիվիլՆեթի տաղավարում ես զրուցեցի ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։